Արխ իրավունքների պաշտպանի դաշտից։ Բարի երեկո ձեզ։ Զարուհին է Փոստանջյան անհանգստացնում։ Լսում եմ, տիկին Փոստանջյան։ Խոչընդոտվում է իմ որպես փաստաբանի եւ իմ վստահորդի որպես պաշտպան ներգրավելու իրավունքը։ Ես հիմա այս պահին Երևանի այս կենտրոնում գտնվող հակակոռուպցիոն կենտրոնի մոտ եմ, կոմիտեի մոտ։ Իմ պաշտպանյալս, վստահորդս գրել է դիմում, որպեսզի ինձ ներգրավեն, այստեղ ոստիկանները ասում են, մենք նման տեղեկություն չունենք եւ ինձ թույլ չեն տալիս, որպեսզի ես ներգրավվեմ քրեական վարույթով, որպես պաշտպան։ Հասկացա ձեզ։ Ես մի հատ խոսում ու կապ հաստատեմ, հա, ձեզ հետ։ Դե խնդրում եմ մի քիչ արագ, որովհետև ես տեղեկություններ ունեմ, որ Հնարավորության դեպքում իմ վստահորդս նաև առողջական խնդիր ունի, այստեղ նաև երկու անգամ շտապ օգնության մեքենա է եկել։ Ձեր վստահորդը ո՞վ է։ Վարդան Ղուկասյանը, Գյումրիի քաղաքապետը։ Հասկացա ձեզ։ Ասեմ ձեզ, որ նաև ինքը մահափորձի է ենթարկվել տարիներ առաջ եւ առողջական խնդիրներ ունի։ Մենք կասկածներ ունենք, որ իր նկատմամբ առկա է վատ վերաբերմունք։ Դուք այսինքն որպես փաստաբան պետք է ներգրավեք։ Այո, որպես պաշտպան։ Թույլ չեն տալիս։ Այո, թույլ չեն տալիս։ Տեսնենք։ Մարդու իրավունքների Պաշտպանի թեժ գիծներ։ Հիմա մի հատ է զանգենք էս սրանց, դե փորձեցի, հիմա տեսնենք մի հատ էս մյուս թեժ գիծս, էս մյուսների թեժ, էս հակակոռուպցիոնների թեժ գիծը տենանք աշխատում է։ Տիկին Փոստանջյան, այսինքն ասում են քննիչից նման հրահանգ չունեն ձեզ ներս Դե թողնելու։ ասում են չէ, քննիչը տեղյակ չի։ Տեսեք, եթե իրենք արդեն իրենց գործողություններով նշում են, որ իրենք արդար չեն եւ օրինական չեն իրենց գործողությունները։ Եթե խնդիր ունեին առավոտվանից, հեչ պետք չէր, որ գային այդ գրավեին շենքը, այնտեղ վայրագություններ իրականացնեին, կոտրեին, ջարդեին, փչացնեին գույքը, այսինքն եթե անհրաժեշտ էր քննչական գործողություն կատարել, դրա համար կար օրենքով սահմանված կարգ։ Այդ կարգերը չեն պահպանել։ Հիմա եկել են այստեղ, բերել են ուշ ժամին, փաստորեն կարող ենք արձանագրել, որ առավոտվանից մինչև ուշ երեկո, ժամը քանիսն է հիմա, 8-ն է։ Այսինքն ուշ երեկո մարդիկ ոչ սնվել են, ոչ հանգստացել են, բայց եղել են այս բռնաճնշումների ներքո։ Հիմա ստե ինչ քննություն են անում, հայտնի չէ, որովհետև որևիցե կերպ կարիք չկար ստեղ հիմա բերել, այսքան երկար պահել։ Եթե խնդիր ունեն մարդուն կալանքի տանելու, ապա դրա համար շատ արագ ամեն ինչ կարելի էր անել, որը մենք հասկանում ենք, որ խնդիրը իրենց այդտեղ չէ։ Խնդիրը հենց բռնաճնշում գործադրելու մեջ է։ Դե ակնհայտ երևում է։ Ու այս վերջերս անընդհատ մենք առնչվում ենք նման դեպքերի։ Այսինքն ակնհայտ է, որ ոչ թե իրենք վարույթ են իրականացնում, ինչ որ բան պետք է բացահայտեն, այլ ոչ, իրենք իրականացնում են բռնաճնշում, բռնաճնշման հետաքրքիր գործընթաց։ զուգադիպությամբ այսօր կրկին ավարի նստավայրն է հերթապահ հայտնի Արմինե Մելիքսեթյանի, Մասիս Մելքոնյանի Դե, դատարանն է, դե, ենթադրվում է, որ տեսեք, Արմինե Մելիքսեթյանը, ուրեմն ես, ներեցեք, մի քանի տարի առաջ էի այդ տիկնոջը ծանոթացել, այսինքն իր գործունեությանը, թե ինչպես էր նա բաց թողել մի անձնավորության, որը կատարել էր շատ վտանգավոր, այսինքն ապացուցված էր վիդեոկամերաներով, որ նա կատարել է, այսինքն նենց չէր, որ ինչ որ խոսակցության հիման վրա էր, ոչ հարակից ապացույցներով է, հստակ ապացույցը կար, ոնց են գալիս, ինչ են անում, ոնց են անում, երկու հոգով։ Այդ թվում նաև կար այդ ընկերոջ նաև ցուցմունքը։ Տիկին այդ Արմինե Մելիքսեթյանը, այդ անձնավորությանը, որը նաև այլ հանցագործությունների մեջ էր մեղադրվում, բաց էր թողել կալանքից, բողոքարկեցինք, վերաքննիչը կալանավորեց։ Այսինքն սա այն տիկիններից է, ով, որովհետև այդ ով որ այդ գործողությունը կատարել էր, աֆիլացվում էր իշխանությունների հետ, այսինքն իշխանությունների համար հելու հնազանդ ուղղակի նոտարի վավերացում կատարող անձնավորություն է սա։ Եվ մենք տեսնում ենք իր վարքագիծը եւ իր գործունեությունը, սա բացարձակ մենք նախորդ իշխանությունների ժամանակ էլ էինք հանդիպել անարդար դատական ակտերին, դատավորներին, դրանցից շատերը նաև շարունակեցին մնալ համակարգում, բայց հիմա այս նորերը, այսպես ասած, նոր սերունդը, ավելի մոդիֆիկացված տարբերակներն են այդ ամեն ինչի եւ մենք ուղղակի, բայց մի օր գալու է հատուցման պահը։ Այս նույն մարդիկ պետք է այդ հատուցման պահի հետ առնչվեն։ Եվ հենց այն, գիտեք ինչ, ես հավատացյալ մարդ եմ։ Այո, հավատում եմ, որ անեծքներն էլ են տեղ հասնում։ Այդ նույն Արմինեին անիծել են։ Այսինքն այդ անեծքը հասնելու է տեղ։ Հիմա եթե իրեն են դրել որպես սրտի դատավոր այս գործով, թող մտածի, որ անեծքները շատ լավ հասնելու են տեղ։ Ուղղակի այդ դատարանն է հերթապահ, հնարավոր է գուցե Մասիս Մելքոնյան, Դե, գիտեք ինչ, Մասիս Մելքոնյանն էլ մի, ես հիմա տեսեք, ես իրենց ճանաչում եմ իրենց քաղաքական գործերով, բայց նաև ճանաչում եմ այլ գործերով։ Այս նույն Մասիս Մելքոնյանը մի մարդու, որին ծեծելով դաժանաբար հասցրել է մահվան, այդ ով որ դա կատարել է, դրան մի օր ազատազրկման պատիժ չի տվել։ Այդ գործը հիմա վերաքննիչ դատարանում քննվում է։ Այսինքն, տեսեք, մի դեպքում այս մարդկանց տալիս են արտոնություններ, այսինքն քաղաքական գործերով ինչ ուզում են, իրենց ասածով անում են, մնացած գործերով են իրենք արտոնություն են ստանում, այսինքն մենք ունենում ենք դրա համար համատարած, տեսնում ենք սպանությունները ինչ քանակի են հասել Հայաստանի Հանրապետությունում։ Ես մի գործ ունեմ, դիմել եմ այս հակակոռուպցիոն կոմիտեին, քանի հատ հաղորդումներ եմ ներկայացրել։ Այդ կոռուպցիան, որ վխտում է բժշկական համակարգում, բուժաշխատողների շրջանում, կոռուպցիան վխտում է, որևիցե գործ չեն հարուցում։ Որովհետև այդտեղ պետք չէ, այդտեղ իրանք հետաքրքրություն չունեն, իրենց քաղաքական հետաքրքրությունները քաղաքական պատվերի մեջ է։ Հիմա տես, հիմա իրանց թեժ գծին զանգենք, տենանք կա թեժ, հա, տեսնենք թեժ գիծ ունեն։ Հեսա։ Տիկին Փոստանյան, բայց կարող է հիվանդանոց տեղափոխելու անհրաժեշտություն լինի, պարոն Չի բացառվում։ Որտեվ տևական ժամանակ երկրորդ բրիգադն է։ Գիտեք, Չէ, ասում են։ Մենք չենք կարող բացառել, որովհետև Դուք զանգահարել եք հակակոռուպցիոն կոմիտե ոչ աշխատանքային ժամին։ Խնդրում ենք զանգահարել աշխատանքային օրերին, առավոտյան ժամը 9-ից երեկոյան Իրանք էլ չեն աշխատում, չեն աշխատում, բայց այդտեղ աշխատում են։ Ասում աշխատանքային ժամին զանգահարեք, հա, սա էս էլ իրանց աշխատանքն է։ Հա։ Որ ասում է, որ գրել են, որ կալանքի միջնորդություն է ներկայացել 3 ամսով։ Բայց մարդը դեռևս էստեղ տեղափոխեն դատարան։ Տիկին Փաստաջան, այստեղից միայն այս մուտքն է։ Չէ, հիմա հələ դեռ պետք է դատարանը որոշի, իրանք ներկա միջնորդություն են ներկայացրել, բայց դատական ակտ պետք է լինի։ Միայն այս մուտքն է, տիկին Փաստաջան։ Չէ, չգիտեմ, երևի թե։ Հա, սպասենք, տենանք բան։ Գալիս են հիմա այստեղ։ Գիտեմ, սպասենք։ Ո։